VAR 3-ը հարգելի հեռուստադիտող, եթե մինչև նոեմբերի 9-ը կար բանավեճ թե արդյոք Փաշինյանը տեր է կանգնում ժողովրդին տված իր խոստումներին, ապա նոեմբերի 9-ից հետո ակնհայտ է, որ նա առնվազն մեկ անգամ դրջել է իր խոստումը, որը իբր թե ամենակարևորն էր։ Մի անգամից հասկացած, որ խոսքը ուղիղ ժողովրդավարության մասին, ապա գոր-գոր հայտարարությունների մասին է, երբ Փաշինյանը խոստացավ, որ ոչ մի որոշում, առավելևս Արցախի հարցում չկայացվելու առանց ժողովրդի կարծիքը լսելու, սակայն ինչպես նախագահ Արմեն Սարգսյանը ասել, Հայաստանի ժողովուրդը մամուլից իմացավ, որ իր հայրենիքը հանձնվել է Թշնամուն։ Եվ ինչպես ասում են, դժվարը առաջինն է, դրանից հետո մենք մամուլից իմացանք շատ ու շատ այլ զիջումների մասին։ Հիմա էլ մամուլից իմացանք, որ Իշխանությունը պատրաստում է Ադրբեջանին հանձնել Հայաստանի հարաբերական սուվերեն տարածքից ինչ որ հատվածներ։ Էլ ուր մնաց ժողովրդի դիրքորոշումը։ Էլ չեմ ասում ուղիղ ժողովրդավարությունը։ Իսկ Թշնամին ոչ միայն չի հերանում մեր սահմաններից, այլև սպանում է մեր հայրենակիցերին։ Այսինքն, այլևս չենք կարող ասել, որ գործ ընդհանցը դիվանագիտական բնույթ է կրում։ Եթերում ինփուլսն է։ Ես вачի, Գրիգորյան։ Դառնալով կզրուցենք Հայկ Վերյուցական կենտրոնի համահիմնադիր, իրավաբանական գիտությունների տեխնացու բարձագույն դատական խորհրդի նախկին անդամ հաստաբան Հայկ Հովանեսյանի հետ, որը ես ց пан Հովանեսյան շնորհակալ եմ հերավեր ընդունելու համար։ Պարոն Հովանեսյան, հանդես եկել մի յուրօրինակ առաջարկով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համանազատման եւ համագեցման, որովեւէ գործընթացի գործողության դաթարացման պահանջով ներկայացրել է կոլեկտիվ հանրագիր, որը դժվար թե line հասարակությանը ծանոթ տերմին է ես կուզենայի դուք մանրամասնեք նախ սա ինչով է տարբերվում սովորական հերթական բողոքից ասենք ցայնից կամ ավելի ճիշտ բաց նամակից ինչով է տարբերվում Ա, սա իրավական գործընթաց է որը նախատեսված է սահմանադրությամբ եւ հանրագրերի մասին օրենքով սա մի իրավական կառուցակարգ է որով քաղաքացիները կարողանում են շփվել իրենց իշխանությունների հետ ոնց որ իրենք ընտրել են, պատվիրակել են կառավարումը պետական որը ըստի հանրային կյանքին հետարկրող եւ վերաբերող բազումապեսի հարցերով մարտիկ ներկայացնեն կամ իրենց առաջարկները կամ այս բողոքեն թերությունների մասին դա կարող է լինել հանրապետության նախագահից ոչ թե ասենք որևէ նախարարության աշխատակցի վերաբերյալ։ Սա ընդհանցակարքը ինչպիսին է։ Ես կընտրեի դուք առանց մասն ասեք, ոնց հասկացա քաղաքացին կարողանալու է ազդեցություն ունենալ գործընթացի վրա այս պարագայում համանոզացումն ու համագեցման գործողությունների վրա։ Ինչպե՞ս է դա տեղի ունենալու։ Շատ լավ։ Ի տարբերություն սովորական առաջարկների կամ նամակների, սա ուրեմն առաջին հերթին հարաբարակվում է պաշտոնական կայքում կառավարության հատուկ կայքում, որը կոչվում է i.petition.am։ Ահա։ Եվ քանի որ ես ներկայացրել եմ կոլեկտիվ հանրագիր, ապա դրան կարող են մյանալ անսահմանափակ տվով մարտիկ։ Եվ սրանում է հանրագրի հմայկը, և քանի որ ես նորոցուն ունեմ եւ առաջին անգամ ծեր եթերում ցանկանում եմ հայտնել, որ հաստորեն կառավարությունը գրանցել է եւ հրապարակել է այս կոլեկտիվ հանրագիրը եւ այժմ այն արդեն նրա ամբողջական տեքստը աշտոնապես հասանելի է այդ i.petition.am կայքում և մեր քաղաքացիները կարող են մտնել այդ կայք և miանալ այդ հարագրին։ Եվ ինչքան շատ մարդ miանա հարագրին, և ես քոչ եմ անում որ մարդիկ miանան, այս մենք արդեն 500 նախաստորագրողներ ունենք, ինչքան շատ մարդ miանա, այնքան ավելի ծծուն կլինի իշխանությունների համար քաղաքական, որ այս խնդիրը շատ զգայուն խնդիր է և մարդիկ մեծ ուշադրություն են այս խնդրի հանդեպ և նրանք ուզեն թե չուզեն, աշհադրության պիտի արժանացնեն այս խնդիրը եւ դրա պատասխանը։ Որև 30-օրյա ժամկետում հաշված այս օրվանից 30-օրյա ժամկետում ավարտի պետի աշխատակազմից մենք պիտի ստանանք կառավարության պատասխանը, որտեղ նրանք կա այդպիսի հանձնաժողով, հարագրերի քննարկման հանձնաժողով, որը ոչ կառավարական հանձնաժողով է, ոչ պետ- ոչ կերատեսչական հանձնաժողով է, որը այս հարցը պիտի քննարկի և դրա արդյունքներով պատասխանի մեզ այսինքն արդյոք կառավարությունը ընդունում է մեր հարագիրը և մեր առաջարկը որպես դաթարեցնիցa որևէ գործողություն, համանոզատման եւ համանացման ուղղությամբ թե մերժում է մեզ Այսինքն Ձեր պահանջը որը պեսի դա դաթարեցի բոլոր տեսակի համանացատման ու համանագեցման գործողությունները։ Այդ դեպքում ինչպես պետք է լուծվի այս խնդիրը, երբ որ մենք գործ ունենք աշխարհակահաղական շահերի հետ, մենք գործ ունենք ճշմարտույթով արդեն մեր երկրի տարածքում է եւ չի պատրաստում հերեռնել եւ կարծեք թե պահանջը Տաշնամու այն է, որ պետք է սահմանը հստակեցվի, նոր այդ параգայում կքննարկվի ժորկերի ժորկերի տեղաշարժի հարցը։ Ինչպե՞ս պետք է լուծել այդ խնդիրը, եթե դուք պահանջում եք դադարեցնել այդ գործընթացը։ Առաջին հերթին մենք պետք է ունենանք ամբողջական տեղեկատվություն, թե որոնք են աշխարհակաղակական շահերը եւ ինչ է պահանջում մեր Տաշնամին։ mm -hmm. Մենք Ձեզ հետ հիմա ինչ որ չափով ինտերդրուցիոններ են կանում այն մամուլից, որը կարդում ենք, լսում ենք Ալիևի ելույթները, լսում ենք Փաշնյանի ելույթները հմհ տեսանք այդ գախտնազերծված паստա թուղթը եւ մենք չենք տիրապետում ամբողջական տեղեկատվությանը եւ բայց մենք կարող ենք տիրապետել պարոն Օվանյանս ամբողջ խնդիրը հենց այնը որ այդ տեղեկությունները պարունակում են ռազմական գաղտնիք կոնկրետ որ տեղեկությունների մասն է խոսքը օրինակ օրինակ եթե մենք գտնում ենք որ Պետք չէ համանոзаտման աշխատանք իրականացնել եւ վճարումը պետք է ավելի դուրս շփորտել մեր տարածքից դա ենթադրում է ռազմական բախումներ իսկ աջակցությունը որ կարող է պատնակել ռազմական գաղտնիկ օրինակ սպառազինության նե վերաբերվում զորքի թվախնակին եւ այլն շատ լավ սա երբ որ ես ասում եմ մենք ես նկատի ունեմ մեր պետությունը եւ այդ պետության մաս կազմող իշխանությունները նախ մենք որպես հանրություն, այսինքն գործատուներ մեր իշխանության, չգիտենք վստահ չենք, որ նրանք պրոֆեսիոնալ են եւ տիրապետում են ամբողջական տեղեկություններին եւ ճիշտ ընտրություն են կատարում։ Հակառակը, փորձ ցույց է տալիս, որ տարբեր պարգեներով, այսինքն կամ փորձի ակասի, կամ այլ պարգեներով նրանք գրեթե միշտ սայթակում են եւ վատագույն Ընդրումն են անում մեզ համար ինչ որ վերաբերում է մեր արտաքին քաղաքականությանը։ Ճիշտ է։ Եվ այս առումով հասկանում եք, եթե ուղղ պիտի ռազմական գործողություն իրականացվի, ես չեմ ասում, որ դրա մասին ցնցաներ երկեն եւ հայտարարեն, բայց ավելի լավ է անել մասնագիտական եւ հիմնավոր գործողություն, mm -hmm. կլինին դա ռազմա ռազմական գործողություն, կլինին դա դիվանագիտական աշխատանք։ Կար thể այն շարժումը։ դե Դին թվան գիտական աշխատանք արվում, արվում է։ Դիմել է Հապքին պետություն, այսինքն մենք բոլոր դիվանագիտական խորհրդակներով գործի են դրել բոլոր լծակները։ Շատ լավ, եթե մենք դա արել ենք, նախ Պարսջե թե ինչու ենք երկրորդ հոդվածով դիմել Համեկ։ Եվ եթե մենք դա արել ենք, ապա որն է հապշտապությունը, ինչու ենք մենք գնում սահմանագծման եւ սահմանազատման, որովհետեւ ինչպես դուք իրավացիորեն նշում եք, Ալիևի համար այդ սահմանը այնտեղ է, որտեղ իր զինգորը կանգնած է։ Ու և, եւ եւ դա նրա համար է այդպես, որտեղ երբեւե Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պետական ճաման չի եղել եւ չի եղել միջազգային օրենք ճանաչված այդ դեմարկացիան։ Բա ինչի հիմնվա պետք է դար við դարվում է երկու ձևով կամ կապիտուլյացիոն ակտի դեպքում ինչպես օրնակ սովետական միությունը գնացել է եւ berlin-ի մեջտեղում կանգնել էր եւ պատեր դրել հա կամ դարվում է երրորդ ուժերի դերերությունների միջամտությամբ պայմանավորվածությունների արձունքում պայմանագրի հիման վրա բայց սկզբունքները կարեւոր են այ տվյալ դեպքում մենք նորից ենթադրում ենք սա ենթադրությունը եւ եթե ես սխալվում եմ խնդրում եմ ինձ ուղղեք Բայց մենք ընդհարում ենք, որ Ռուսաստանը որպես միջնորդ կողմ առաջարկել է Հայաստանի և Ադրբեջանի վերադառնալ 1988 թվականի վարչատարածքային բաժանման։ Այո, առաջարկել է եւ երկու կողմն էլ կարծեք թե դրա հետ համաձայն է, որով հետեւ արդեն իսկ որոշակի աշխատանքներ տարվել են դեռ նոեմբերի 9-ից հետո սկսած, ղեկին ԽՍՀՄ սահմանների վրա հիմնվելով, եթե այդպեսիք դուք կասեք արդեն, որոշակի զորքերի տեղաշարժեր եղել են։ Դե նախ ես ճիշտ դեմ եմ։ Եթե դուք գիտեք, խնդրում եմ եկեք միասին քննարկենք, արդյոք իրապես Ռուսաստանը այդպեսի առաջարկով է հանդես եկել։ Թե՞ սա մեր ուղղակի ընդհանուր ճանապարհը սահմանա անցնում է շուրնուղ գյուղի մեջտեղով, ապա այդ Պարագայում երբ որ մենք բացատրություն ենք պահանջում, իրենք ասում են մենք հիմնվում ենք նախքին ՀԽՍՀ-ն տարածքների վրա։ Իրենք ասելով՝ դուք նկատիուն եք Ադրբեջանի։ Լավ չէ, Հայաստանին Ահա սա ա, սա ուրեմն պետք է հասկանալ ինչու են նրանք այդպես այդ Հայաստանի իշխանությունները եկա... ինչու է Հայաստանի իշխանությունը հիմքում դնում այնպիսի վարչատարածքային բաժանում, որը ձեռնտու չի մեզ са քննիր է եւ սրա հետ պետք է աշխատել եւ գիտեք նաեւ ինձ շատ զարմացնում էր որ ն, նույն մեր հայկական իշխանավորները ասում էին որ ադրբեջանցի զինվորականները գալիս են GPS-երով mm. իսկ ինչ է GPS-ը մարդիկ չեն հասկանում շատերը ինչ է GPS-ը GPS-ը դա ալբանիական համակարգ է որը որ այդ կոորդինատները վերցնում է տարբեր ժամանակ հարաբերակված քարտեզներից սակայն քարտեզները չէ որ գծում են երկրների պետական սահմանները քարտեզները կարող են լինել երկրաբանական, աշխարագրական, ջրային եւ այլն սակայն եւ ուրեմն Google համակարգը եւ GPS այլ համակարգերը նրանք ուղակի վերծնում են տարբեր քարտեզներից այդ տեղեկությունները սակայն միշտ նշում են, վերապահում են անում GPS-ային համակարգերը, որ այս քարտեզները պայմանական են պայմանական որտեղ աշխարի երկպետությունների մեջ մateri վրա կարելի է հաշվել երկրներ որոնք իրենց բոլոր հարևանների հետ ունեն ն միջազգայինորեն ընդունված, սահմանազատված եւ սահմանագծված սահմաններ, սակայն դա չի խանգարում պետություններին լինել անվտանգ, ապրել առանել, աշխատել, ստեղծագործել։ Ամեն դեպքում եթե մենք համարում ենք կամ համագերpում ենք, որ պետք է ԽՍՀՄ քարտեզների վրա հիմնվենք, այդ քարտեզները բխում են մեր շահերից։ Ոչ, ինչու՞ որովհետև այդ կարտեզների դեպքում կան վարչա տարածքային անկլավներ, եթե դրանք վերադարձնեն ադրբեջանին եւ արդեն դրանք դառնան ադրբեջանի պետական անկլավները, պետական սահմանները, ուրեմն Հայաստանը լիովին հայտնվում է ադրբեջանի, ուրեմն արտաքին ճանապարները հյուսիս հարավ հայտնվում են ադրբեջանի վերահսկողության տակ։ Դե ասում են իրենք էլ մեծտալույն արձվաշեն օրինակ։ Ա արձվաշենը գտնվում է շատ հեռու եւ բնականաբար մենք չենք կարող նալու օգտվել եւ արցախենը չեմ կարծում որ այնպեսի ռազմավարական դիրք ունի որ կար, կարող է հակակշռել Տիգրանաշենի ներքին վերին ոսկեպարների եւ այլ գյուղերի հետ, այսինքն նույն Տիգրանաշենը, որը սովետական ժամանակ հայտնի էր Քյարքի անվանումով, թուրքական բաժին։ Հիմա էլ է այդպես այդ։ Այո, ուրեմն, եթե դուք հիշեք, ճի նա ես եւ դուք յերիտասարդ ենք, բայց ես հիշում եմ այդ խոսակցությունները, որ 88-ից սկսած մի մի պահ կար, երբ որ Քյարքի ադրբեջանցիները փاگել էին այդ մայրուղին եւ հայրը չեն կարողանում գնալ Փարուիրավան, Ջերմուկ, Արենի եւ այսինքն երասից հետո մեր ճանապարհը փակ է։ Սրանում է խնդիրը եւ հասկանում եք խնդիրը որտեղ է ինչու ենք վերադառնում 88 տիվը չէ որ 88 տիվը դա 1920 եւ 22 թվերի արդեն հետո խորթային միության պատուղ էր իսկ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ երբեւե սահման չի եղել այդ սահմանը եղել է մի շողացող նայած <S -1> <N -1> <S -1> ուժ, ուժերի հարաբերակցանը նժդեհը պահեց դրոն պահեց նժդեհը պահեց հետագայում դա խորթայնացվեց եւ այդ ժամանակ արդեն կոմունիստների համար կարեւոր չէր որտեղ է սկսվում Հայաստանը որտեղ է ավարտվում Ադրբեջանը հասկանում եք եւ այժմ ել այդ վարչա տարածքային միավորը վարչա տարածքային բաժանումը 1988 թվականի դարձնել մեր քաղաքական օրակարգ կամ հանրային քննարկման օրակարգ ես կարծում եմ սա առնվազն պատե ժամ չէ այժմ մենք ունենք շատ ավելի ուրիշ խնդիրներ մեր անվտանգությունն ապահովելու համար հասկանու եք մի կեղծ օրակարգ կե է ձևավորել որ եթե մենք ստորագրենք այդ դեմարկացիոն փաստաթղթերը կունենանք հստակ պետակ, պետական սահմաններ եւ ադրբեջանցիներ արդեն կգան եւ այստեղ կանգ կառնեն պետական սահմանին դա մի պատրանք է դա բայց քաղաքացի ճանապարհին առաջին քայլն է այդպես է մեզ մաթոս I think հիմա տեսեք Ադրբեջանը պաշտոնական մակարդակում արդեն 4-րդ անգամ հայտարարում է որ եթե Հայաստանը ուզում է խնդիրը լուծվի ապա պետք է ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջությունը նույնը մենք ենք չէ պահանջում Ադրբեջանից ասում ենք դու էլ պետք է մեր տարածքային ամբողջությունը ճանաչես մարդկության պատմությունը ցույց է տալիս որ պահանջներ դնում են ուժերները և հաշվի է նստում ուժի հետ եւ ուժերների հետ։ Ա հնագույն Ա, ռազմագետները ունեն աշխատություններ, որտեղ ասվում է, որ լավագույն հաղթանակը ճշնամու մտքում այնպես է իրավիճակ ստեղծել, որ ոչ մի նա չհարցակվի քեզ վրա։ Իսկ ինչպես է դա ստացվում, երբ որ ճշնամին տեսնում է, որ եթե հարցակվի քեզ վրա, ապա այնպես է կորուստներ կունենա, որը կգերակշռի այն իրավիճակը եթե նա քեզ վրա չհարցակվի այսինքն այլ entrank-ը հարցակվելու vat-ը այժմ ադրբեջանը տեսնում է որ հայաստանը ծնկած է թուլացած է եւ շարունակում է իր ոյժի ցուսադրումը որևէ պայմանագրի ստորագրում նրան չի կանգնեցնի ինչպես օրինակ չկանգնեցրեց հիտլերին որը որոշել էր որ պետք է Ներխուժի սովետականություն եւ անկախ նրանից որ նա Ստալինի հետ ուներ ստորագրած չհարցակման եւ ի՞նչ ասեմ, բարեկամության, փողգործակցության մասին պայմանագիր, ոչինչ նրան չխանգարեց Ներխուժը եւ ընդհանրապես մարդկության պատմությունն է ցույց տալիս դա, որ այդ խաղաղության պայմանագրերով չի voirsվում, այլ որոշվում է ուժերով եւ հակակշիրներով եթե կա այդ հակակշիռը հարցակում չկա հենց որ խախտվում է այդ հակակշիռը կարող է դեր ունենալ հարցակում իսկ ուժերի մոտ միշտ թույլն է եղավ որ այո եւ մենք դա սովորում ենք մանկուց այնուամենենի ես ուզում եմ մի քիչ կենտրոնանանք այս տարածքային ամբողջության վերաբերյալ քննդրի վրա ադրբեջանը երբ որ ասում է հայաստանը պետք է ճանաչի ին տարածքային ամբողջականությունը նկատի ունի նաեւ արցախի այն հատվածը որը հիմա մեր վերահսկողության տակ է այո իհարկե ինչեոր դա այ դրա մասին Ալիևը բացեի բաց է հայտարարում եւ հասկանում ենք խնդիրը որն է երբոր դու Այսինքն մենք եթե ճանաչում ենք իրաստարածքային ամբողջականություն շնորհքով Ստեփանակերտը այն հատվածը որը մնացելու էս հանձնում ենք Ադրբեջանին այո եւ դրա հաջորդ քայլը լինելու է Ղանգեզուրի հանձնումը դրա հաջորդ քայլը լինելու է Սևանի հանձնումը եւ եթե մեր բախտը բերի ճակերտա որ ապա մենք կմնա Արարատյան Հայաստանը Երևան Մայրաքաղաքով նա այնինչ որ գրեթե նրանք հասան ա 20 թվականին 2022 թվականներին սակայն հետո տեղի ունեցավ այս խորթային խորթայնացումը Հայաստանի, որի արդյունքում նորից ուրեմն եւ Նժդեհը կարողացավ պահել Զանգեզուրը, որտեղ դուք ինչպես գիտեք, դաշնակցականները արդեն Նժդեհի պահած Սելեմի Լեռնանցկով եւ Սյունիքի միջանցքով Արարատյան Երևանից Հայաստանից տեղափոխվեց Սյունիք, հետո էլ այնտեղից Արաքս գետով անցավ Պարսկաստան։ Հիմա նույն իրավիճակում ենք մենք գտնվում, որևէ տարբերություն չկա։ Խնդրի լուծման համար դուք մտացել եք այս հանրագրի գաղափարը։ Եթե իշխանությունը դրական պատասխան չի տալիս, անգամ նրանից 500 խոհագործի կմիանա ձեր հանրագրին 500.000 կը միանա այդ պարագայում արդյոք ռացիոնալ լուծում է եթե իշխանությունը հարցը դնի հանրակըվեի գիտեք հանրագիրը իս խնդիրը հանրայնացնելու մի ձև է մյուս ձևը որով մենք իրավական ճանապարհով պայքարում ենք դա վարչական դատարան ներկայացվող հայցն է որը փաստաբանական խումբը մասնագետ փաստաբանների աշխատում է եւ եթե չեմ սխալվում մենք այսօր կան վաղն առավոտյան այդ հայցերով նույնպես կդիմենք վարչական դատարան ընդ որում բազում հայցերով եւ այդտեղ կլինեն համապատասխան հայցի ապօգովման միջոցներ այնպես որ մենք մի քանի ուղեցուներով ենք աշխատում եւ դրանք բոլորը իրավական ճանապարհ են Իսկ հանրախուվեի տարբերակը կնա։ Գիտեք, խնդիրը հետեւյալն է. ի՞նչ տեքստը գրվելու այդ հանրախուվեի ուրեմն вороշման մեջ, թե Ենթադրում եմ այն փաստաթուղթը, որը որ, որ շրջանառվում է դրա վերաբերյալ հանրությունը իր դիրքորոշումը հայտնել։ Կողմ է որովհետեւ Հայաստանի ճորագրի այդ բասը թղթի տակ, թե որ ընդհանրապես դա կլինի խაფել սեփական ժողովրդին, որովհետեւ այդ պայմանագիրը, որը պիտի լինի միջազգային պայմանագիր, սահմանագծման եւ սահմանազատման մասին, այնտեղ պիտի այսպես մի հաստ, ուրեմն փաթեթ է լինելու, որտեղ կետ առ կետ այդ 100-անի կիլոմետրը պիտի նշված լինի, կոնկրետ որ այլայնության աշխարագրական լայնության գտնվող թմբից դեպի որ գետակը որ գետակից որ ծառը որ ծառից որ քարը որ քարից որ գյուղի որ տունը Հասկանու՞մ եք, մինչեվ այս բաստա դուխտը մենք չտեսնենք, ինչպես կարող ենք ասել, այո, եւ ոչ, չէ, որ սա մենք, բանը, մուծ է, բայց այդ բան չի پارکի մեջ դրված կաթուշի։ Այսինքն հաշտակարտեզը մենք պիտի ունենանք։ Պիտի ունենանք, բացի դա պիտի լինի line հանրային քննարկում սփյուրքի ներառարմապ պիտի այս ընդհանրակարքը այդ հնարավորությունը տալիս է։ Այս ընդհանրակարքը հնարավորություն է տալիս իշխանություններին եւս մեկ անգամ սթափվելու ուշքի գալու տեսնելու, որ հազարավոր մարդկանց մտահոգումը սխնդիրը վերաիմաստավորելու գուցե նրանք կկանգնես տան։ Գիտեք ինչու՞։ Չես Սփյուրքի ներկայացուցիչները կարող են Այո, այո, սա եզակի դեպք է, երբ որ Սփյուրքի ներկայացուցիչները կարող են մանալ եւ ուրեմն Հայաստանի ճակատագրի հետ կապված բարձրացնել իրենց ձայնը, որովհետեւ գիտնու գինեք առաջին համանդրությունից սկսած Սփյուրքը հայությունը չի կարող մասնակցել Հայաստանի կյանքին։ Եվ դա մեծ sıխալ է։ Նրանք կարող են չմասնակցել չմ ապերազմի եւ քաղաղության հարցերին, որտեղ չեն ապրում Հայաստանում, չեն մասնակցում հրաապաշտանությանը, չեն ենթարկվում Հայաստանի օրենքներին, սակայն սփյուռքի հայության ներույժը պետք է օգտագործել առողջապահության, տնտեսության, կրթության, մշակույթի գիտության ոլորտներում։ Եվ այս առումով սփյուռքին պետք է դարձնել քաղաքական ազգի մաս, ինչը նշանակում է, որ սփյուռքը հայությունը պետք է ունենա ընտրելու իրավունք որոշակի հարցերում անդրական իրավունք պետք է ունենա եւ այս սրա վերաբերյալ մենք նույնպես մեր վերլուծական կենտրոնում աշխատանքներ ենք կատարում հակառակ դեպքում երբ որ մենք ասում ենք որ մենք ունենք 10 միլիոն հայցություն իրականում մենք չգիտենք դա 10 միլիոն է թե 5 միլիոն է ད་քան իմանանք այս ժամանակ երբ որ մենք սփյուրքին կառաջարկենք իրենց եկամուտների մի մասը փոխանցել Հայաստանի բյուջե եւ փոխարենը ստանալ որոշակի հարցերում ընտրություն կատարելու իրավունք։ Մարտ հովանեսյան, որքան էլ մենք process-ը դեռ չսկսած ավելի հերոու գնացինք, հա արդեն մենք համարեցինք, որ Քարքին նույն Տիգրանաշենը եւ Տավուշից որոշ գյուղեր արդեն մենք քննարկում ենք, եթե հանձնվեն, ի՞նչ կլինի։ Բայց սա երկար գործընթաց է, չէ՞։ Տեսեք, շատ տարընթերցումներ կան դեմարկացիայի, դելիմիտացիայի վերաբերյալ։ Դուք կարո՞ղ եք ողրաբանել, թե որը ի՞նչ գործընթաց է իրենից յենթադրում, որովհետեւ քաղաքացիների հերուսաթյողների համար ավելի ճարձ լինի, թե ի՞նչի մասին է խոսքը։ Ամ նայ հիմնա պաստա թուղթը որը գաղտնազերծված այնտեղ խոսվում է երակոմ հանձնաժողովի կազմման մասին այսքան որոշակի քանակով հայ, պաշտոնյաներ, ռուս եւ ադրբեջանցի պետք է գնան ոդքով սկսեն ամբողջ ճարման երկայնքով քայլել մեգրից մինչեւ բագրատաշեն Ահը. Եվ կոնկրետ սկսեն որոշել, թե մեր պետական սահմանը, օրինակ, հիշեք Արաքսի ափի սահմանը, հա այնտեղ փշալարեր են, չէ՞ դրված։ Այ այ պետք է որոշեն, թե այսպես ասած, այդ փշալարերը որտեղ պետք է դրվեն, որտեղ պիտի այդ սյուները խփվեն եւ այդ փշալարերը որտեղ պիտի կապվեն։ Դա դեմարկացիա։ Դրանից հետո ուրեմն պիտի ընդունվի դրա հիմանը վրա, պիտի ընդունվի փաստաթուղթ, որը հաստատի այդ կոնկրետ կոորդինատները եւ այդ կոորդինատները պիտի գրանցվեն այդ փաստաթղթում որպես հավելված այդ միջազգային պայմանագրում եւ ես կարող եմ ասել որ ժամանակակից պատմության մեջ շատ կան այդպիսի միջազգային պայմանագրեր որոնք որնակ մի երկիրը վaverացրել է, մյուս երկիրը չի վaverացրել եւ այսպիսի այդ process-ը ձգվում է։ Հասկանու եք խորթային միության դեպքում մենք գործունենք շատ զգայուն իրավիճակի հետ, որովհետեւ սա կարող է դառնալ մի նախադեպ միջազգային հանրային իրավունքում, երբոր աստորեն խորթային նախքին հանրապետությունները իրենց վարչատարածքային սահմանները դարձնում են պետական սահման։ Սա շատ զգայուն խնդիր է բոլոր հետխորթային պետությունների համար այդ թվում նաև մեր ռազմավարական գործընկերը Ռուսաստանի համար այնպես որ Այո, ես մեծ հույս ունեմ, որ այս խնդիրը այսպես թե դե այնպես կանք կառնի։ Եթե կանք չառնի եւ գնա ամեն ինչ այնպես, ինչպես որ արդենի սկսվել է, մենք ունենք երկու ճանապարհ, որքան էլ այո, դուք առաջարկում եք լուսումը, բայց եթե անգամ հարցը դրվի հանրախվեի, քաղաքացի պետք է որոշում կայացնի, կամ այս փաստաթուղթը կամ պատերազմը։ Գիտեք, ես կհիշեմ անգլացիներին Չերչիլին, որն ասում էր, եթե դու ալարջալվում է սպատերազմից դու ստանում ես համ պատերազմ համ խայտարակություն ես կցանկանա որբիսի այն ինչպես դու կայս իրավիճակը ներկայացնու եք սրա մասին խոսել վարչապետի աշտանակատարը մեր իշխանությունները այսինքն նրանք անային այն ինչ որ խոստացան 2018 թվականին լինել ազնիվ իրենց ժողովրդի հետ եւ հարցը ելել ուղիղ ժողովրդավարության վերել հրահարակ Իտի այս մասին խոսվի, ոչ թե ստորագրվի մի փաստաթուղթ, հետո թաքնվի բունկերում մի քանի օր, հետո մարտիկ մտնեն ավիրեն փշրեն, հետո նորից դուրս գա, սա այսպես չի կարելի կառավարել երկիրը։ Սա մեզ կտանի, ուրեմն Հայաստանի պետականության կորսման։ Եվ իրականում ինն պայքար ուղղված է դրան, որտիսի ժողովրդավարական այդ գործիքները, այսինքն առաջի հերթին նախ խավակական եւ պետական գործիչների խոստումը եւ գործը լինի նույնը ոչ թե նրանք ասեն մի բան անեն հակառակը սա 1 եւ եթե անում են այդպես ապա դրա համար պիտի գրեն քաղաքական պատասխանատվություն եւ երկրորդը որ նրանք օգտվեն ժողովրդավարական գործիկներից ցզգումների թե ասինքն լինեն թափանցիկ իրենց ընտրողների եւ հարկատուների նկատմամբ եւ հաշվետու մի բան որը մենք ճունենք շատ ազնիվ կլինի երբ որ երկրի ղեկավարը ասի ժողովուրդ Մենք կամ պիտի այս փաստաթուղթը ճտորագրենք եւ այո, սա պարտություն է, եւ հետո փորձենք մտածել ինչպես ենք հետ վերում այդ ամենը, կամ մեզ սпасում է պատերազմ, սпасում են նոր կորուստներ եւ մեր Երբալուրում սկավալ մայրերի թիվը նորից կբաշնու պատկվի։ Սրա մասին պետք է խոսել լինել ազնիվ եւ տեսնել թե ինչ այլ ընտրանքներ կան։ Եվ այդ ժամանակ այո, հայերը պետք է որոշեն, ինչ են նրանք ինչ-որսի, ինչ-որսի ապագայը նրանք պատկերացնում, որովհետեւ կա որոշակի զանգված, որը հենց այսօր պատրաստ է Թուրքիայի հետ սահմանները բացել, Ադրբեջանի հետ սահմանները բացել եւ անել դրանց հետ առևտուր, անել քիրվայություն, ինչպես կար սովետական ժամանակ, եւ ապրել եղբայրաբար։ Ես ձեզ կարող եմ ասել, որ Հայկ վերելցական կենտրոնով մենք իրականացրել ենք աննախադեպ մի հարցում հայ ազգագրագիտության արժեքների, նախտրությունների, ուրեմն ցանկությունների մասին եւ տարբեր հարցերի վերաբերյալ ունենք պատասխաններ, հիմա պիտի աշխատենք դրանց լուծումները առաջարկելու վրա։ Որոշումը պետք է ཐոնել ժողովրդին։ Այո, բայց ժողովուրդը պետք է կատարի գիտակցված ընտրություն։ Ժողովրդին չի կարելի կանգնեցնել Փաստի առաջ եւ պատային իրավիճակի առջ։ Սրանում է խնդիրը եւ պետք է լուսավորել, պետք է իրազեկել ժողովրդին, թե այդ ընտրության կամ չընտրության իրական հետեւանքները որոնք են լինելու։ Շնորհակալություն։ Այսօրվա համար այսքանը արգելի հերոստադի տողներ։ Շարունակեք հետևել մեր հաղորդած ինքուլսներին։ Առողջ եք եւ անվտանգ։ Հաջողություն։